Ich fahr nicht. Thank you.
خوشحال میری کارت تا به چاسی رو بان بان اون ماشین بان چه میام اسپانیایی دارت را گاری داری او مستوی Nas tribuna adu. Tribuna, nga tribuna tsak. Hai dashte tribuna, ne? Nastaraneri mo tsako. Давай, давай. Здесь, давай, давай.
Ավելի առաջություն է հետ։ Բոլո։ Լավ։ Լավ է սա ես տայլի ուշտես եմ։ Սեն է։ Սերը մի տարսը լոտեն։ Կարմա պրկուլին է։ Stop this.
կոմ տվես պասը։ Բաչիչ, այ։ Լոքյան, լոք։ Ո՞վ է դիմավորում։ Դիմավորում ենք։ Մենք նորությունա որ դարպասից տշում են առաջ, հետևը կանեք էլի։ Լոքո ջան, սեհա համայ մասը։ Դայ։ Բայ։ Դու մնա որի քեզ քան ահացությունը չկա։ Չէ, ասում եմ ստեղ մնա, չեմ ասում դա։ Ասում եմ մնա պատկորի համա, կենտրոն գնա։ Այ մալի, այ մալի։ Այ մալի։ Իշտ ա, վրա, վրա։ Ոչինչ, ոչինչ, գնալիա։ Հետևի սպայք, էլի վարդան տշում է, հետը, հետը։ Ինչ ստասում։ Ինչ 4 րոպե։ Ամենաշատը։ Ես տվեց պատրելի տաշը։ Հաշա, դուչ մորանազ էլ պտի զանդիս, ուտ, դանում, ուր ապտում կենում։ Մնացել ամի երկու ռոպե։ Yeah!
Սպանյոլը գրում է։ Arthur, hey, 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 h
գովերի կապը, բլեն այդ հարցը ու ինչով, ինչով կապա։ Este gol aile. Gardien!
Saş gol. Mikey. Չաշա դեղին, դրանց է առաջ մատել էր դեղին էլ է, թմի ավակին, Եսպանյոլի, հիմայլ բիլբաոյի դեղին, դրանց առաջ մորացել էր դիկասին, դրանց չես էր է, Ne moranı mı? Բիլբաոյից վերջինում ես դեղին տվել Ու իմանամ կասը Վերջին նոպ տպեց Հայկով Zor partiye!
Ասում գիտես քանի անգամ անգես ասում։ Բարիկու, բարիկու։ Արա աշտարակի ժողովուրդ նայ դե։